Մարզային եթերում անցնող շաբաթն ամփոփում է վանաձորյան օրերի հերթական թողարկումը, տաղավարում աշխատում է Հերմինե Յավրյանը, բարև ձեզ։ Վանաձորում Եռակողմ համագործակցության շրջանակներում կառուցվել և տնակների բնակիչներին է հանձնվել 12 բնակարան։ Բնակարանամուտն ու տնօրհներքը տեղի են ունեցել այսօր։ Ծրագրի մանրամասների մասին տեսանյութում։ Ավարտին մոտեցավ Արդա բարեգործական հիմնադրամի, Ֆուլեր տնաշինական կենտրոնի և Վանաձորի քաղաքապետարանի համատեղ վագոն տնակներում բնակվող վանաձորցիների համար բնակարանների կառուցման ծրագիրը։ Այս տարի նրանց էր միացել նաև կամրջակ կազմակերպությունը։ Ծրագրի 5-րդ փուլի ավարտին բնակարանամուտի արարողությունն էր, բայց նախ ամփոփում են կատարած աշխատանքները։ Շնորհակալություն հայտնում մարդասիրական գործում ներդրում ունեցած անձանց և կազմակերպություններին հայ համար տուն ու փոքրիկ օջախ կառուցելու համար, ապա անցնում բուն արարողությանը։ Տարոն 3 թաղամասում կառուցված թվով 12, 1-2-3 սենյականոց բնակարանների վիճակահանությունը կատարվում է 2 փուլով։ Սկզբում ընտրության հերթի, հետո էլ բնակարանի համար են ընտրություն կատարում։ Կազմակերպիչները հուսադրելով նշում են, ամենից դժվարը բնակարանների դերերի ընտրությունն է եղել։ Բնակարանների համար վիճակահանությունն առաջինը իրականացնելու իրավունքը ստանում է Ալվար Սահակյանը։ 5-րդ բնակարանն արդեն նրան է պատկանում։ Բնակարան ստանալու իր հերթին սպասել է դեռ երկրաշարժից առաջ։ Շուրջ 28 տարի տնակային պայմաններում ապրելուց հետո էլ կինը հույսը չի կտրել։ Հեռուստատեսության պատահաբար լսել է դիմումների հավաքագրման և բնակարան ստանալու հնարավորության մասին ու որոշել է դիմել։ Հիմա համոզված ասում է՝ Աստծո կամքն էր։ Գնացի ու դիմումը գրեցի, բայց անհույս։ Կարելի ասել, անհույս դիմումը գրեցի, եկատուն մի ընթացք հետո մեկ էլ պատահական Ազարյան Ջիվանը զանգահարեց, որ գալիս ենք ձեր տնակը, որ կողմով կանք, ոնց կանք, բացատրեցի, ես աշխատանքի էի գտնվում, իրանք եկել էին, հենց առաջի ստուգումը, որ եկել էին, այդ քանդիմումների մեջ իմ բնակարան են եկել, չէի պատկերացնում, այսօր նոր արդեն հավատում եմ, որ իրոք ստացել եմ ու շնորհակալ եմ բոլորից, բոլոր նրանք, ովքեր որ ներդրում են արել, իրանց լուման դրել են մեզ համար, այսօր ձեզանից էլ, բոլորից էր, բոլորից շատ-շատ շնորհակալ եմ ու Աստված թող բոլորի նպատակները կատարի։ Միջազգային պաշտոնական մասում, մինչ բնակարաններ տեղափոխվել է, ծրագրի ներկայացուցիչները մասնակիցներին նվիրեցին Աստվածաշունչ, ապա տեղափոխվեցին բնակարաններ, բնակարանամուտ տնօրհնեքի արարողությամբ, հուսալով, որ Աստծո օրհնությունը հայ այս աճող օջախներում կմնա ընդմիշտ։ 1, 2, 3 Հայրս մեր, որ երեցինը սուրբ երեցիանում քով, իհեստյար հայություն քով, երեցին կամքով, որպես երեկինը տեղերգի, ըս հաց մեր հանապազդոր, դու մեզ այսօր եմ թորում ըս սպարդիսմ է, որպես եմ մենք թողում մերոց պարտապանանում, և մի տանրե� Ճիշտն ասած հիմա շատ ուրախ եմ, այս հնարավորության համար շնորհակալ եմ Աստծուց, շնորհակալ եմ նաև այս կազմակերպիչներից, բոլոր աշխատողներից, որ այս հնարավորությունը ընձեռնվեց և նաև կցանկանամ, որ այն մարդիկ, ովքեր չունեն, սրակարիք ունեն, այս ուրախությունը իրանց բնակարանում եղնի նույնպես։ Շատ կարևոր է, որ ընտանիքը բարեկեցիկ պայմաններում ապրի, սա բոլոր ընտանիքների կարիքն է։ Տղաս այսօր բնակարան ստացավ, 28 տարի տնակային ավանում ապրելով, այսօր ոտ դրեցինք այսպես հարմարավետ ընտիր բնակարանը, գոհ շնորհակալ ենք, Աստված պահապան իրանց, որ կարողանում են այսպեսի լավ գործեր կատարեն մեր հայ ազգի համար։ Habitat for Humanity կամ Ֆուլեր տնաշինական կենտրոնի, արդաբարեգործական հիմնադրամի և Վանաձորի քաղաքապետարանի միջև 2006-ին կնքվեց ուշագիր համաձայն, որի Վանաձորում պետք է կառուցվեր 96 բնակարան, 68-ն արդեն գտել է իր ոչ աղետի հետևանքով տնակներում ապրած տերերին, առջևում ևս 28 բնակարանի կառուցում է նախատեսվում։ Շատ ուրախոր է, շատ հաճելի է, որ մենք մեր քաղաքացիներին, համակաղաքացիներին, որոնք երբևէ տուն չեն ունեցել,
մենք տուն ենք նվիրում, իհարկե մեր Սփյուռքի աջակցությամբ, առանց պետական աջակցության Վանաձոր համայնքում կառուցվել է Արդա թաղամասը իր 68 բնակարաններով եւ կողքը երկու շենքեր են, որը նույնպես բարեգործական հասարակական կազմակերպության եւ քաղաքապետարանի կողմից է կառուցվել 32, այսինքն մենք 100 բնակարան այս թաղամասում արդեն կառուցել ենք։ Բնակարանների ծրագրի մասնակիցներին կտրվի ջրատաքացուցիչ, գազօջախ եւ խոհանոցային կահույք։ Միլերտվուլային նվիրված հիշատակի կառույցը միջոցառման համար Վանաձոր ժամանած միջազգային կամավորների թիմը հետագա աշխատանքներ կիրականացնի բնակարաններում, իսկ մինչ այդ կամավորներն իրենց հարազատ լեզուներով բարի գալուստ են ասում 12 բնակարանների տերերին։ Հերմինե Յավրյան, Արեն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Աշխատանքային տոնավաճառ բոլոր աշխատանք փնտրողների ու գործազուրկների համար։ Հայքի հրապարակում զբաղվածության պետական գործակալության Վանաձորի կենտրոնի կողմից կազմակերպվել էր աշխատանքային տոնավաճառ, իսկ Լոռացի կանանց միավորման կողմից ձեռագործ աշխատանքների ցուցահանդես։ Ոսկե իջքանդակագործից մինչև շինարար, մատուցող, բարմեն ու բանվոր, ուսուցիչ, դասախոս, ծրագրավորող, գանձապահ ու ֆինանսական վերլուծաբան։ Շուրջ 26 գործատու և տարբեր ոլորտների 327 առկա, 204 ապագա թափուր աշխատատեղեր ներկայացվեցին Վանաձորի աշխատանք փնտրողներին։ Վերջինների թիվը մեծ էր նաև աշխատանք գտնելու նրանց հույսը։ Մեծ հույսեր ունենք, որ ստեղ ինչ-որ մի հատ գործ կեղնի։ Հետաշկրումը խոհարարություն, մեկ էլ շինարական ինչ կերնի էլի։ Դե լրացնում ենք ռեզյումեները եւ արդեն կմտածենք այնտեղ ինչ կպատասխանեն, տեսնենք, բայց հույս ունենք։ Ինչ պատահի։ Կոնկրետ վարորդ։ Մաթեմատիկ։ Ոչ, սովորում եմ դեռ։ Ինձ թվում է, այո, կփորձեմ ամենայն դեպս։ Ռուսերենի ուսուցչի աշխատանք։ Գտել ենք, ռեզյումեն տվել ենք։ Հենց գործատուի հետ շփվելը, ինձ թվում է, դա բոլորի համար մեծ պլյուս է։ Եթե լինի, շատ լավ կլինի։ Հույս ունենք։ Զբաղվածության պետական գործակալության Վանաձորի տարածքային կենտրոնի կողմից կազմակերպված աշխատանքային տոնավաճառում, ըստ կենտրոնի տնօրեն Արա Առաքելյանի, ապահովել է առաջարկվող թափուր աշխատատեղերի բազմազանությունը, այնպես որ կրթական տարբեր մակարդակներ ունեցող անձիկ կարողանան գտնել իրենց հարմար աշխատանքը։ Հիմնականում աշխատատեղերը տարբեր բնակարաններից են, այդ թվում թեթև արդյունաբերություն, շինարարություն, սնունդ, տուրիզմ, ուրեմն միջնորդություն եւ այլն։ Տարբեր ոլորտներից են եւ հիմնական աշխատատեղերը թե բարձրագույն կրթության մասնագիտությունների, միջին մասնագիտական եւ բանվորական մասնագիտությունների գծերն։ Այսինքն մենք աշխատել ենք նաեւ տնավաճառը կազմակերպելու ժամանակ բազմազանության խնդիրը լուծելու, որպեսզի տարբեր կատեգորիայի մարդկանց մենք կարողանանք թեկուզ որոշակի չափով գոհացնել։ Ուրեմն գործատուները հիմնականում Վանաձորից են։ Մեկ գործատու ունենք, որ միջնորդ գործատու է, դա աշխատանքի տեղավորման միջնորդություն իրականացնող ինտերնետային կայք է, Job Finder, որին մենք հրավիրել ենք Երևանից եւ իր հետ բերել է բավականին լավ աշխատատեղեր նաեւ Երևանից, բարձր աշխատավարձով, բարձր վարձատրությամբ աշխատատեղեր։ Նպատակը հետեւյալն է, որ եթե Վանաձորում կան քաղաքացիներ, աշխատանք ընտրողներ, որոնք ցանկություն են այդնում նաև աշխատել Երևանում, օգտվեն այդ հնարավորությունից եւ տեղափոխեն Երևան։ Ուրեմն 14 թվականից սկսած զբաղվածության պետական քաղաքականությունն ամբողջապես փոխվեց, մենք որդեգրեցինք զբաղվածության ակտիվ քաղաքականություն, այսինքն հնարավորություն ենք ստեղծում մեր տարբեր 14 ակտիվ ծրագրի միջոցով մարդկանց ավելի մրցունակ դառնել աշխատաշուկայում եւ ավելի հեշտ ձեռք բերել աշխատանք։ Այս տոնավաճառը եւս ակտիվ ծրագրերից մեկն է, որը իրականացվում է տարեկան 11 հատ պետական ծրագրերով, հիմնականում բոլոր տարբեր մարզերում։ Վանաձորում ամեն տարի անպայման իրականացնում ենք, քանի որ այստեղ արդեն լավ ավանդույթ է դարձել տոնավաճառներ եւ իրանց արդյունավետությունը բավականին բարձր է։ Այնպես որ այս նոր որդեգրած քաղաքականություն իր արդյունավետությամբ շատ ավելի լավն է։
Այսպիսով տոնավաճառը հնարավորություն ունեցած գործատուներին եւ աշխատանք փնտրողներին ծանոթանալու միմյանց պահանջներին։ Գործատուներն օրինակ փնտրում են որոշակի տարիքի սեռի աշխատանքային փորձ ունեցող անձանց, միջդեռ աշխատանք փնտրողներին հետաքրքրում են բարձր աշխատավարձով, որոշակի ձեռնաբեռնվածությամբ եւ կոնկրետ հմտություններով աշխատանքները։ Աշխատաշուկայի պահանջները սակայն այլ են՝ պահանջարկ կա սպասարկման, շինարարական եւ տեխնիկական ինժեներական ոլորտներում։ Որոշակի տարիքի աշխատող ենք ուզում։ Օրինակ մատուցողի համար ցանկալի է մի քիչ բարձրահասակ տղաներ, քան աղջիկներ։ Մենք էլ իհարկե աշխատանքային փորձը շատ կարևոր է։ Այսինքն օրենքներին պրակտիկային հնարավորություն տալու։ Հնարավորություն տալու համար իհարկե ամեն մի մասնավոր աշխատանք մատուցող մարդ ցանկանում է, որ փորձ ունեցող աշխատողներ լինեն միանգամից, որովհետև երբ կլիենտները գալիս են, դա լինի հյուրանոցի, թե սրահի կամ ռեստորանի, վատ վերաբերմունքից կարող է երկրորդ անգամ չգան։ Դրա համար ցանկալի է, որ փորձառու, բանիմաց, փորձ ունեցող մարդիկ աշխատեն։ Ոչ։ Ինչ է կարծում ցա կարևոր աշխատանքը։ Իհարկե։ Եվ ի՞նչ ուղղի հավանաբար է գնալու։ Աշխատանքային փորձը պարտադիր է։ Ճիշտ ասած չեմ խորացել, ուղղակի ցանկանում եմ փորձառու մասնագետների։ Պահանջները միշտ չէ, որ համապատասխանում են ակնկալիքներին, ինչպես օրինակ աշխատանքի պահանջներին որակավորման անհամապատասխանության եւ աշխատավարձի չափի դեպքում։ Այսպես զբաղվածության գործակալություններում գրանցված ամսական շուրջ 1500 աշխատատեղ չի լրացվում, միջդեռ գործազուրկների թիվը գնալով աճում է։ 2016 թվականի հուլիսի 1-ի դրությամբ Վանաձորի զբաղվածության տարածքային կենտրոնում հաշվառված է 5318 աշխատանք փնտրող, որոնցից 5105-ը, այսինքն աշխատանք փնտրողների 95%-ը գործազուրկ է։ Գործազուրկների 70% կամ 3555-ը կանայք են, 30% կամ 1550-ը տղամարդիկ։ Գործազուրկների 55% ունի միջնակարգ ընդհանուր, 20% միջին մասնագիտական, 15% բարձրագույն, իսկ 8% հիմնական ընդհանուր կրթություն։ Տարածքից աշխատանքի տեղավորվածների թիվը կազմում է 251 մարդ։ Այսպիսի միջոցառումները հենց այդ նպատակն ունեն, որպեսզի գործազրկության մեջ գոնե որոշակի փոփոխություն լինի։ Եվ բացի այդ, այս միջոցառումներով մենք կարողանում ենք հասկանալ, թե աշխատանք փնտրողը կոնկրետ ինչ մասնագիտություն ունի եւ աշխատաշուկայում ինչ գործատուները առաջարկներ ունեն։ Սա մեզ համար կարևոր է, որովհետեւ տարվա ընթացքում տարբեր վիճակագրական տվյալներից ելնելով մենք հասկանում ենք, թե տնտեսությունը ինչ վիճակում է գտնվում։ Պետք է ասեմ, որ այս տնտեսական ինչ որ չափով ծանր վիճակում նման տոնավաճառները իրենց փոքրիկ դերակատարությունը ունենում են տնտեսության մեջ ինչ-որ բան փոխելու համար։ Համեմատած հանրապետության մյուս համայնքներին Վանաձորի եւ գործատուները եւ աշխատանք փնտրողները շատ ակտիվ են, վստահեցրեց աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության զբաղվածության պետական գործակալության պետ Արտակ Մանգասարյանը։ Արդյունքում նախորդ աշխատանքի տոնավաճառին ներկայացած կողմերը հաջորդին մեծ մասամբ չեն լինում, թափուր տեղերը արագ համալրվում են, հավելեց Արա Առաքելյանը։ Վանաձորը ակտիվներից է, ասեմ, որ եւ այդ է պատճառը, որ ամեն տարի այստեղ իրականացնում ենք եւ գործատուներն են շատ ակտիվ եւ աշխատանք փնտրողներն են շատ ակտիվ եւ առկա թափուր աշխատատեղերի տեղն է տպավորիչ, որը ավելի արդյունավետ է դարձնում աշխատանքի տոնավաճառը։ Ասեմ, ինչի արդյունավետ, որովհետեւ աշխատանք փնտրողը տվյալ պահին կարողանում է ուրեմն շփվել մի շարք գործատուների հետ եւ իր բազմաթիվ ենթադրենք մասնագիտությունները կամ որակավորումները ներկայացնել տվյալ գործատուներին եւ դա հնարավորություն է, որ այդ շփման կոնտակտի միջոցով դրսևորի իրեն, ցույց տա իրեն, ներկայացնի իրեն ինքնակենսագրությունը, ռեզյումեն եւ գործատուն հաշվի առնի։ Մյուս կողմից նաեւ գործատուի համար հարմար, ինչ առումով, որ նա լավ հնարավորություն ունի, որպեսզի այս պահին, այս ժամանակահատվածում կարողանան միանգամից ընտրություն կատարի, թե ով է իր մոտ աշխատելու։ Ինչ վերաբերում է աշխատանքի ընդունվելու հնարավորություններին, Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանը նշում է, որ դրանք առկա են, լավ փնտրողը կգտնի իր աշխատանքը։ Պետք է ասեմ, որ հենց առաջին փորձից մենք ունենք մարդիկ, ովքեր իրենց համար աշխատանք փնտրել են, գտել են։ Իհարկե կան որոշ աշխատանք փնտրողներ, որոնք ավելին են սպասում, բայց այսօր աշխատաշուկան չունի այդ հնարավորությունը։ Էնպես որ լավ աշխատանք փնտրողից է կախված, և ես համոզված եմ, որ ինքը իրեն համապատասխան աշխատանք կգտնի։
Միջոցառման պաշտոնական արարողության ընթացքում տոնավաճառի կազմակերպման աջակցող եւ համագործակից կողմերն արժանացան շնորհակալագրերի։ Առաջինը շնորհակալության արժանացավ Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը։ Շնորհակալագիր է տրվում Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանին շատ մեծ եւ սրտացավ համագործակցության համար։ Թե աշխատանքային տոնավաճառների արդյունքում աշխատանք փնտրողների քանի տոկոսն է լուծում իր զբաղվածության խնդիրը եւ գործատուների որ մասն է համալրում միջթափուր աշխատատեղերը, Երամսիա ուսումնասիրությունների ընթացքում փորձում է բարձել զբաղվածության տարածքային կենտրոնը։ Այնուամենայնիվ, թվային տոկոսներով պատկերը արտածելը դժվար է։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Արդյունքում օլիմպիական խաղերն են ի վրախություն մեզ Վանաձորը խաղերին եւս մասնակիցներ ունի։ Օլիմպիական խաղերին մեկնող երկու մարզիկներին երաշխատասենյակում ընդունել ու հաջողություն է մաղթել Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարպինյանը։ թվականի օլիմպիական խաղերը 31-րդ ամառային խաղերն են այս տարի կանցկացվում Ռիոյում։ Խաղերի բացման պաշտոնական արարողությունը կկայանա օգոստոսի 5-ին Ռիոյի լեգենդար Մարականա մարզադաշտում։ Օգոստոսի 5-ից 21-ը 17 օրերի ընթացքում աշխարհի 205 երկրներից մոտ 10,500 մարզիկներ կմրցեն 306 մեդալների հավաքածուների համար։ Մեդալների հետևից խաղերին մեկնում են նաև վանաձորցի երկու մարզիկներ։ Դրանք են 400 մետր արգելավազքում վազորդ Լիլիթ Հարությունյանը և հեռացատկորդ Գոր Ներկարարյանը։ Օլիմպիական մարզիկներին մեկնումից առաջ իր աշխատասենյակում ընդունեց Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարֆինյանը։ Վերջինս նախ ցանոթացավ մարզիկների դրամատրվածությանն, ապա պատրաստվածության մակարդակին։ Ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի պետի և մարզիչների դրական արձագանքը լսելուց հետո քաղաքապետը հաջողություն և հաղթանակ մաղթեց մեր մարզիկներին։ Շատ ուրախ եմ և շատ հպարտ եմ, որ մասնակցել եմ օլիմպիական խաղերի։ Դե կողքիդ կան նենց մարդիկ, որ ոգևորում են քեզ, բնական ա սպորտսմենին դա ավելի դուխ ա տալի, այդպես ասած, ոգևորում ա։ Օլիմպիական խաղերի մասնակցությունը որքան տպավորիչ, նույնքան էլ պարտավորեցնող է, համոզված են մարզիկները, այնպես որ պատրաստ են խաղերին լավագույնս ներկայանալու։ Պատրաստվում ենք շատ լավ, մինչև այսա գլավ վնասվածներ, հիմա փորձով վնասվածներ չկա, այն ամեն ինչ նորմալ է։ 400 արգելավազքային ձևը ճիշտ է, շատ դժվար է, բայց կփորձեմ, որ այնտեղ ինձ լավ ցուցադրել եւ բարձր արդյունքով վերադառնալ։ Լավագույն ակնկալիքներ ու բարելույթներ ունեն նաեւ Գևորգ Մացակյանը։ Վերջինս հիշեց, վերջին անգամ Վանաձորի մարզիկներից Հրաչիկ Ջավախյանն է մասնակցել օլիմպիական խաղերին, վերադարձել է բրոնզե մեդալով։ Վերջին անգամ չեմ ուզում նշել, որովհետեւ ցանկանում եմ, որ ամեն տարի ելնենք մենք յուրաքանչյուր օլիմպիադայի ունենանք օլիմպիական մասնակիցներ։ Մի ուրախալի լուր ասեմ, Եվրոպայի բրոնզե մեդալակիր ունեցանք, մեր Մհեր Մարկոսյանը, Ազատ Ամբուշամարտիկ, իսկ այսօր վարիթը հիմնականում մեր օլիմպիականներին քաղաքապետը ընդունեց, բարի ճանապարհ մաղթեց, հաջողություններ մաղթեց, որը նույնպես մենք ենք մաղթում մեր օլիմպիականներին, ցանկանանք մեր մարզիկներին հաջողություն, Ռիոյում թող մեր Վանաձորի մարզիկները փայլեն, վերադառնան մեդալներով։ Շնորհակալություն նրանց մարզիչներին, որ օր ու գիշեր հետևել են մեր մարզիկներին, սատարել են ամենաչով։ Շնորհակալություն քաղաքապետին, որ միշտ ուշադրության կենտրոնում է պահում մեր մարզիկներին։ Հույսով ենք վերադարձից, հաջող վերադարձից հետո իրենց արդյունքները մենք կգնահատենք համապատասխան ձևով։ Հերմինե Յավրյան, Արտաշես Միրզոյան, Վանաձորյան օրեր։ Շառնակում ենք մարզական թեման։ Մարզկենտրոն Վանաձորում տեղի ունեցել լողի քաղաքային առաջնություն կրծեր տարիքայինների շրջանում։ Առաջնության արդյունքների մասին տեսանյութում։ Կայացավ Վանաձոր քաղաքի կրծեր տարիքայինների լողի քաղաքային առաջին առաջնությունը։ Մասնակցում էին 7-ից 9 տարիքային խմբի մոտ 4 տասնյակ աղջիկներ ու տղաներ։ Մրցումներն անց էին կացվում 4 լողաձևերում՝ 50 մետր թիկնալող, ազատ ոչ, բրաս և դելֆին։ Առաջնության անցկացումը նպատակ ուներ փոքրիկների մեջ ամրապնդելու սպորտի և հատկապես լողի հանդեպ սերն ու պատրաստել առաջիկա առաջնություններին։ Համաձայն ֆիզկուլտուրայի սպորտի բաժնի միջոցառումներին պլանի, այս տարիքային խմբում կազմակերպեցինք լողի քաղաքի առաջնություն։ Սա Անդրանիկն էր և շարունակական ա լինելու արդեն, որպիսի կարողանանք հասկանանք, թե մեր երեխաներից ովքեր են ուժեղագույները ու ամեն խրախուսական ա երեխաների համար։ Առաջիկայում լինելու են փոխադարձ այցելությամբ մրցումներ Վանաձորի և Գյումրու լողի հավաքականների միջև։ Այս առաջնությունը լավ հնարավորություն էր գնահատելու փոքրիկների կարողություններն ու աշխատելու դրանց զարգացման ուղղությամբ։ Արդյունքներն ի դեպ կազմակերպիչներին գոհացրել են։ Ինչ որտեղ ստուգատես էր այս երկու ամսվա կատարած աշխատանքների համար մեր մարզիչների, ասեմ, որ մասնակցում էին հիմնականում մարզադպրոցի լողավազանի մեր սաները,
ու շատ հուսադրող է։ Առաջին քայլերը կարծես ստացվել է եւ 4 լողավոճում իրենց ուժերը չափեցին մեր այս փոքրիկները եւ շատ գոհացուցիչ էր։ Արդյունքները ինչ ակնկալում էինք սպասված էր եւ գոհ ենք, հիմնականում գոհացուցիչ էր, որը որ իրանց տարիքում կար, շատ լավ էր։ Արդյունքներից գոհ էին նաև առաջնության մասնակիցները։ Փոքրիկ լողորդներից ոմանք մրցումների մասնակցում էին առաջին անգամ, ոմանք արդեն մի քանի մեդալ ունեին, մի քանի ամսվա պարապմունքների արդյունքն ակնհայտ էր, ուստի նաև ոգևորություններ մեծ։ Գոհ եմ, որ այսպեսի արդյունք ունեմ։ 2 կամ 3 տարի, 2.5 տարի։ Ինչեր հիմա ինչ մրցումների ես մասնակցել ու ինչ արդյունք ունես։ Տարբեր մրցումների եւ շահել եմ 2-րդ տեղ, 3-րդ տեղ։ Ինչ սա քո առաջի արտանակն է։ Այո։ Ես արդեն իմ 3-րդ մրցույթն է։ Իմ ընկերուհի հետ ես ամեն անգամ լողում էի, որ կրեի։ Շատ հաճելի է, որ ես կրել եմ։ Ես լողով եմ զբաղվում 5 տարի։ Ահա։ Ինչ մրցումների ես մասնակցել։ Ես մասնակցել եմ տարբեր մրցումների Գյումրիի եւ Երևանի։ Պատրաստվում եմ, որպես մասնակցեմ ավելի ուժեղ մրցումների։ Բանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի եւ սպորտի բաժնի պետ Գևորգ Մացակյանը նշեց, որ Լողավազանի անձնակազմի կողմից 2005 թվականից Լողավազանի բացման օրից սկսած իրականացվում են տարատեսակ միջոցառումներ, մրցույթներ, փոխադարձ այցելություններ, տեխնիկական բարելավումներ քաղաքում լողի մշակույթն ապահովելու նպատակով։ 2007 թվականին համալրվեց նոր ջրամաքրման համակարգով, այսօր տարածաշրջանը միակ Լողավազանն է, որ միայն օզոնային մաքրման է անցնում։ Մեր միակ ցավը, այսպես կարելի ասել, դա որ Լողավազանը գործում է սեզոնային բնույթով։ Ծմերային շրջանում Լողավազանը ցավոք չի գործում, կապված եղանակի հետ, կապված օդափոխանակության հետ Լողավազանի, բայց այս 5-6 ամիսներում, երբ գործում է Լողավազանը, արտշարժը նկատվում է, բազմաթիվ երեխաներ լողալ են սովորում, եթե ոչ պրոֆեսիոնալ լողով, գոնե լողալ սովորում են։ Դա շատ ուրախալի է։ Հերմինե Յավրյան, Արտաշես Միրզոյան, Բանաձորյան օրեր։ Այսքան այս թողարկման համար, շնորհակալ եք հետևել մեր եթերային ընթացքին, մինչ հաջորդ Բանաձորյան օրեր։